Սիրելի հայրենակիցներ, չնայած իմ համար շատ դժվար է, բայց ես ուզում եմ այսօր իմ միտքս, իմ ուղերձը ասեմ հայերեն, որտեղ ասում դա, հաշվում եմ դա շատ կարևոր։ Հինգ մտքեր եմ ուզում ձեզ փոխանցեմ ստեից եւ հույսով եմ, որ դուք ինձ ճիշտ կհասկանաք։ Առաջինը, ես նորից ուզում եմ հիշեցնեմ, որ Քաջ Նազարին ընտրում է ժողովուրդը թագավոր, ինքը չի դառնում թագավոր։ Ես ուզում եմ դա հիշեցնեմ նորից մեզ բոլորին, որ մենք չմոռանանք դրա մասին։ Երկրորդը, սիրելի Քաջ Նազար Նիկոլ, ձեզ երեք անգամ բախտը չի բերել։ Առաջինը, ես մանկությունից շատ էի սիրում կարդալ եւ իմ ամենասիրած գրողներից երիտասարդ ժամանակ եղել է Էրիխ Մարիա Ռեմարկը։ Երրորդը, որ ես կանոնախոսում գտնվելով մենակ 8 օր շատ գրքեր էի կարդում եւ փորձում էի հայերենս պահպանել եւ փորձում էի գտնել հայ գրողների գրքերը գրադարանում։ Ցավոք սրտի, մենակ երկու գրողների գիրք կար գրադարանում, մեկը Պետրոսյանինն էր, մեկը ձերն էր, զարմանալի իմ համար, ես գիտեի, որ դուք տենց հայտնի գրող եք։ Եւ կարդալով ձեր գիրքը, ես համոզվեցի, որ ոչ թե մենակ ունեք շատ լուրջ խնդիրներ ձեր բարոյական պայլաձևով, ձեր կրթությունից եւ ձեր ուրիշ խնդիրների առաջ եք կայնած, որ սուտասան եք եւ հնարող եք եւ շատ բան, բայց դուք լրագրող եք։ Եվ ասեմ ձեզ, որ դա ինձ շատ զարմացրեց, որտեղ լրագրող լինելով դուք գիտեք, որ գողությունը, սեփականությունը, նույն գրքերը չի կարելի գողանալ, բայց դուք դա արեցիք շատ հանգիստ, ոչ մի հատ մի գրողից, այլ մի քանի գրողից, եւ ձեր թերությունները, իհարկե, ձեր վրիպումները, ձեր պայլաձևը ինձ շատ տխրացնում է եւ ես ցավոք վախենում եմ, որ ինչ որ դուք անում եք, ձեզ մեծ պատիժ է սպասում եւ գիտեք, Հնդկաստանում, երբ որ մարդը մահանում է, մարդիկ հավատում են, որ իրանք նվիրածնում են ուրիշ մարդկանց կամ կենդանիների մեջ եւ ամենամեծ պատիժն է, որ մարդը շատ մեղքերից հետո ծնվում է անձրևի ճճուի մեջ եւ 84000 ապրում են որպես անձրևի ճճու։ Ես վախենում եմ, որ ձեզ այդպես պատիժն է սպասում, հույսով եմ, որ հələ ժամանակ կա, որ դա չստացվի, չլինի, բայց կասկածում եմ, որ արդեն ուշ է։ Երրորդը, ես ուզում ասեմ, որ մենք պետք է բոլորս հասկանանք, որ մեր առջև մեծ մարտահրավեր է։ Սա ընտրությունների հարց չի, սա հարց է, որ պատերազմը չի վերջացել, պատերազմը շարունակվում է։ Եվ պատերազմը շարունակվում է ոչ ռազմական, այլ ուրիշ ձևով։ Եվ հիմա, երբ որ մեզ Ռուսաստանի եւ Եվրոպական միության մեջ փորձում են կռվացնել, ամենավտանգավորն է, որ մենք վերջում ընկնում ենք երրորդ ուժի տակ, եւ այդ երրորդ ուժը նստած սպասում է, ոնց ենք մենք դառնալու իրանից կախված եւ տնտեսական եւ պարանյութական եւ տեղեկատվական եւ տեխնոլոգիաներով եւ ամեն ինչով դառնալու ենք վայելել Թուրքիա եւ Ադրբեջանը եւ դա է նպատակը, որ արդեն հիմա առանց ֆիզիկական ռազմական գործողությունների կատարվում է քայլ առ քայլ եւ եթե ինչ-որ մեկը դա չի հասկանում, ուզում դա ասեմ, որ մենք բոլորս պիտի հասկանանք, եթե մենք ոչ մի բան չանենք, դա իրականացնելու է շատ արագ եւ դա շատ մեծ վտանգ է, որ եթե մենք շարունակենք այս մեր պայլաձևը, մեզ սպասում է ոչ Ռուսաստան, ոչ Եվրոպական միություն, այլ Թուրքիայի վայելը դառնալը։ Չորրորդը, ես այստեղ քննարկում եմ, որ ամսի 28-ին մայիսի պատրաստում եմ ռազմական շքերթ, ինձ թվում է դա անբարոյական է, երբ որ հիմա նույն ժամանակ զինվորները եւ սպաները գտնում են երեն հիմա եւ գտնում են բանտում Ադրբեջանի շքերթ անցկացնել եւ ես ուզում նորից հիշեցնեմ, որ բանակը կառուցվում է ոչ թե շքերթներով, փողով եւ զենքով, կոչումներով եւ տարբեր ձևի ուրիշ բաներով, այլ ամենակարևոր ոգով, բարոյական եւ հայրենասիրական ոգով։ Եւ ես կոչ եմ անում բոլորին, ով որ իսկապես հայրենասեր է, որ մենք դուք չմասնակցեք այդ շքերթին, որովհետեւ դա անբարոյական է այս վիճակում, երբ որ մեր սպաները ու զինվորները գտնում են ստեղ, դուք անեք շքերթը եւ դա ոչ մի ձև չի թողնում ինձ հանգիստ, որտեւ ես ասում հաշվում եմ դա անբարոյական է, որ մեր տղեկ ստեղ գտնվելով 6 տարի է, մարդիկ կամ արդեն 6 տարի է, չունեն հնարավորություն ոչ ստանալու ոչ իրանց բարեկամ, իրանց մոտիկների ֆոտոները, իրանց մոտիկներից նամակներ, իրանց մոտիկներից շորեր, ուրիշ բաներ, եւ դա ոչ մեկ ձևով չի կազմակերպված Հայաստանի կողմից, գլխավոր հրամանատարը, որը պարտություն է կրել, չի անում ոչ մի բան, որ Այդ մարդիկ գոնե զգան, որ իրանց հետևը թիկունքը կանգնած է պետությունը։ Հինգերորդը. հիշեք միշտ, որ ամենամեծ վտանգը անտարբերությունն է։ Անտարբերությունը ավելի վտանգավոր է, քան թե բոլոր ուրիշ թերությունները։ Սերի մյուս կողմը ատելությունը չէ, անտարբերությունն է։ Բարության մյուս կողմը չարաշնորհ է, անտարբերությունն է։ Հավատի մյուս կողմը աստվածամերժություն չէ, անտարբերությունը, եւ կյանքի մյուս կողմը մահը չէ, անտարբերությունն է։ Եվ որ մենք ունենանք մեր պետությունը, մենք հպարտ ենք, որ մենք քաղաքացի ենք այդ պետության, մեզ ոչ մեկ ոչ մի բան պարտական չի, մենք պիտի անտարբեր չլինենք։ Եվ մենք պետք է ամեն ինչ անենք, որ մեր պետությունը պահպանվի, մենք պետք է ամեն մեկս մեր տեղում հասկանանք, որ ոչ մեկ մի հոգին չի կարող փոխել այդ իրավիճակը։ Մենք իրար հետ միասին բոլորս պետք է անենք ամեն ինչ, որ մեր երկիրը պահպանվի, որ մենք ունենանք անկախ պետություն։ Եվ վերջում ուզում ասեմ, որ իմ համար երջանկություն է ծառայել կամավոր եւ երախտապարտ Աստծուն, սիրել բոլորին եւ ամեն ինչը, եւ հաղթահարել գայթակղությունները, սովորել ամեն վայրկյան, մինչեւ վերջին իմ կյանքի շունչը, եւ ամեն ինչ, որ ես գիտեմ, կարամ ունեմ, տամ աշխարհին, վերադարձնելով իմ անվերջ պարտքը Աստծուն իմ երջանկության համար, եւ ես երջանիկ եմ, որ դա այս ամեն ինչ կարամ անեմ մինչեւ վերջին իմ կյանքի շունչը, եւ ես Դասա Ռուբենն եմ, Կառլենի Իրինայի որդին, ռուսերեն մտածող հայ մարդ, իմաստնայի թարգմանիչների միաբանության անդամ, մարդ, որը երջանիկ է, որի համար հնարավորություն կա իր կյանքը նվիրել իր հայրենիքին, աշխարհին, սիրով եւ հավատով ծառայել բոլորին եւ ամեն ինչին։ Ես ձեզ ցանկանում եմ, որ մենք բոլորս հասկանանք, որ մեր ապագան մեր ձեռքերում է, ուրիշի ձեռքերում չի։ Եվ ես վստահ եմ, որ մենք ամեն ինչ կարանք անենք եւ անելու ենք, որ այդ ապագան լինի լուսավոր, բարի եւ հիմնված սկզբունքների, արժեքների վրա։ Եվ հուսով եմ, որ բոլոր մարդիկ հիմա որ սխալ բաներ են անում եւ սխալ մոտեցումով վերաբերում են այդ ամեն ինչին, կհասկանան եւ կփոխեն իրանց մոտեցումը այդ ամեն ինչին։ Եթե չէ, Աստված իրանց հետ բոլորին, ներում եմ բոլորին, սիրում եմ։ Շնորհակալ եմ ձեզ բոլորին եւ էլի դրա հետ միասին եմ։